Տիեզերքի արարիչ հայ աստծո օրհնությունը ծերամենուն հետ լահայր։ Տիեզերքի արարիչ հայ աստծո երանությունը ծերամենուն հետ լա եւ դիրեցեր դուներու մեջ։ Թող ցեղամոլ Եհովայի անեծկը վերանա ծեր դուներեն եւ անոր փոխարեն դիրե Տիեզերքի արարիչ հայ աստծո սերը լույսը Փարիքը եւ խաղաղությունը ծերդուներու մեջ Թող փառավորվի Տիեզերքի արարիչ հայ աստծո անունը Սիրելի հայր Հազար խորհուրդ եւ իմաստ կա երադար այս բարի մեջ հայ Հարմը որ մեզ հասած է մեր էթնոսի հիմնաթիր հայ աստծո անունեն Հարմը որ մեզ գուկա հազարամյակներու խորքերեն եւ իր մեջ կբարունագե մեր էյության եւ ինքնության քաղնիկը եւ փանալին Հարմը որ մեր ազգի հոգեմտավոր աշխարի մեջ մեր էյության եւ ինքնության հիշողության մեջ այն առանցքը որ ու շուրջ կթառնա մեր ինքնությունը անքիդակ ծափար իսկ այսուհետեւ Հիդակ ծափար Հայը գրոնք է Հայը գրոնք է Այսօր մեր ազգի գլխին մեր ազգային ինքնահիդակությունը եւ հոգեմտավոր ինքնաճանաչումը խավարելու եւ խափանելու նպատակով հավաքված են հութայական ամբեր որ խորհրդանշական գերբով գտեսնեք մեր ծրագրի սկզբին եւ վերջավորության Բոլոր գրոնքներու եւ ազգերու մայր օրրան հավերժական Սուրբ Արարատին վրա Հայը արմատն է բոլոր գրոնքներուն եւ ազգերուն Արևը խավարող հութայական այս ամբերը կսպառնա ոչնչացնել մեր ազգի գայացման ընթացքը զայն համարելով գեղց կատեգորիա որպես պատվեր կամ որպես վիժած ծնունդ արդյունքը միևնույնն է Տասնամյակ մը առաջ մեր վրայեն թոթափեցինք համայնավարական ստրգությունը։ Այդ մեր երկրորդ գլխավոր վերազարդումն էր թրքական լուծի թոթափումեն ետք։ Մենք համայնավարական քերիշխանութենեն դուրս եկանք մտնելու համար հութայական քերիշխանության դակ արդյոք։ Ժամանակն է հիմա մեր երրորդ ասկային վերազարդումին հութայական լուծի թոթափման։ Մեր ժողովրդի ենթակիտակցութենեն, որ 1700 դարիները ի վեր արմատացած է մեր մեջ եւ որու հիմնական հանցնագադարը դարձած է ու դագավին կմնա թշպախտապար այն գարույցը, որ առավելակույնս կոչված է մատակարարելու հայ ազգի հոգեմտավոր սնունդը հայաստանյայց առաքելական եկեղեցին։ Մեզ պետք չեն ոչ հութայական Եհովաշունչ, Ոչ այլ այդ ցեղաբաշտ քրքի, որ եւ է ստորոքելի գրոնք, կազմագերբություն կամ քաղաքապարախոսական աղբ։ Մեզ պետք է միայն հայ արարչաշունչ, հայաշունչ, իսկական ասվածաշունչ, հայ եկեղեցի խարսխված հայ հավատքի հիմնակարերուն վրա, կամ մասը կմնա նույն ինքն Քրիստոսի վսեմ հավատքը։ Ինչ կնշանակե Սիոնի որդիք զարդիք, որ կհանգերքվի մեր եկեղեցիներու մեջ, փոխանակ Արարատի որդիք զարդիք, Արամի որդիք զարդիք, Հայգի որդիք զարդիք, Հայաստծո որդիք զարդիք։ Ինչ կնշանակե հայ մարդու հոգին քերևարել Սիոնաշունչ գաբանքներով, նախաձնունդեն մինչև մահ եւ մինչև անթենական Զայն ի վերջո ուղարկելու Վերին Երուսաղեմ, փոխանակ Վերին Հայաստան, Վերին Արարչարան, Հայ Աստծո թրախտ, ուրգե գփխին անոր 4 քեդերը։ Ինչ կնշանակե Սուրբ Սիոն անունով եկեղեցվոմը գառուցման նախաձեռնումը հայու հայրենիքին Հայ Աստծո դան մեջ, քրիստոնեական 1700-ամյակին արիթով։ Մեր գույր գրոնականները արդյոք Կուզեն Հայաստանը վերածել հութայական քաղուտիմը ճամփա հարթելու համար անոր ոչնչացումին
Իսլամական մոլեկնող օվկիանոսի մեջ։ Ինչ կնշանակե օդար ցեղի մգուրքին երկրբակումը, որ կգոչվի Եհովա, եւ անոր թողած ցեղաբաշտ քրագանության մատուցումը, այսպես կոչված ազգային վարժարաններու եւ գիրակնորյա դպրոցներու մեջ, չնշելու համար դագավին այլ համայնքներու վարժարաններու մեջ հոգեմտավոր սրախող խողման ենթարկվող հայմանուկները, որպես զոհնձա այդ ցեղամոլ գուրքին։ Ինչի մասին կխոսի Հայաստանի այդ հարակելական եկեղեցին, երբ ան կփորձե ոգի իբրին բայքարիլ օդարամու դաղանդներու թեմ, երբ ինք իր քաղաքապարախոսական գարույցով անցած է օդար ցեղագրոն հավատքիմը գուրքին սուրին դագեն։ Արդյոք Հայաստանի այդ եկեղեցին և մեր այլ գրոնական համայնքները իրենք չեն, որ գնվաստեն այդ աղանդներու ձաղգումին, երբ անոնք գիսով չափիս կխոնարհին այդ ցեղային գուրքին առջև, քայթակղեցնելով իրենց հետևորդները միանալու օդարամութ և օդարամոլ այն կազմակերպություններուն, որոնք լրիվ ոտքերը կբակնեն այդ ցեղամոլ գուրքին։ Ժամանակն է, հայեր, որ հայ եկեղեցին արթնա մեր հոգիներու մեջ։ Բարեփախտ պարսագայն պատկերը այնքան մութ չէ։ Մեր ժողովրդի երեք գլխավոր հարավանություններուն ալ մեջ կան գրոնականներ, որոնք կդարաբին այս նույն ցավով և նույն մտահոգություններով։ Ժամանակն է, որ ցերկ ցերկի դալով սկսինք այս ջերմակ հեղաշրջման, թե հայրենիքի, թե սփյուռքի մեջ, ամենուրեք։ Այս հոգևոր վերազարթումը, որը մեր ազգի պատմության վերջին հարյուրամյակի երրորդ զարթոնքը, դարբեր է մյուս երկու զարթոնքներեն իր գործնեության ձիրով և միջոցներով։ Այն առարչական վերագերդումն է մեր մտքերուն և հոգիներուն մեջ։ Առանց այդ հոգևոր հնոցին երբեք հնարավոր պիտի չլա թարպնել մեր ազգի առողջացումն ու գայացումը։ Այս նախաձեռնության նախապատվությունը գուտանք Հայաստանի այդ հարակելական եկեղեցվոց ոցի մեջ ձվարած հայ եկեղեցին, որ կողքին կանգնած ենք մենք 100%-ով։ Մենք որևէ հակարագություն չունինք հութայականության նկատմամբ ընդհանրապես։ Այդ թողմնա իր դիրոջ համար։ Առավելապես, մենք որևէ հարց չունինք հրեականության նկատմամբ, սակայն մենք կդրականապես թեմենք այսպես հորչորչված հութաքրիստոնեության, որ անեցքի նման անցված է քրիստոնեության վզին, խեղաթյուրելով և գազմալուծելով Քրիստոսի վարդապետությունն ու հավատքը, և զայն քշելով ցեղաբաշտ գուրքիմը ոտքերուն։ Կդրականապես թեմենք այն ցեղամոլ և ցեղաբաշտ գուրքին, որ կգոչվի Եհովա, և որ եկած է այսօր իր ամբողջ թափով խլելու դիեզերքի արարիչ Աստծո, հայ Աստծո պատվանդանը։ Մեր խնդիրը մեր ազգի գայացումն է, հայ հավատքի հաստատումը, հայ մարդու հոգեմտավոր գերդումը։ Մենք քորտ չունինք ուրիշ ժողովուրդներու հարցերու մեջ և ոչ ալ բարդավոր ենք անոնց ներքին խնդիրները լուծելու։ Հիշենք մեր գարկախոսը, հայը գրոնք է, հայը զավակն է դիեզերքի արարիչ հայ Աստծո, որու հոգին ծննդոց գրքի երկրորդ համարի մեջ նշված նախարարչական չուրերուն վրա գշարժեր։ Թող դիեզերքի արարիչ հայ Աստծո օրհնությունը, օգնությունը և մխիթարությունը ձեր ամենուն հետ լա, մինչև հայ Աստծո հաղթական կալուստը, ամեն։